más de esta que de este que es. Thank you.
Basta che tirava i giochi. La hesa arta ka tirava i giochi nasim te inas mekenan ugargen et mekenayo forsen kasher. La. La hesa zangem tog mer mekenan ugargen. Հասկացա, սաղի տունն էլ կա, հեսա կասեմ մի մեքենա ուղարկեմ, փորձեմ մեքենայով քաշեմ դա։ Այ մարդու մեքենա խանչի կա կանյոնի փորձը։ Ավելի քան մեկ ամիս է անձրևներ անընդհատ գալիս են դրա պատճառով, որ հերևվել է ամբողջությամ։ Տեսարի ջրերը լցվել են քաղաք։ Ինչքան ժամանակ է, մի ամիս, ամիսը 10 օր, համարյա թե ամեն օր անձրևներ են եղել։ Սովորաբար միշտ էլպես է եղել անձրևաշատ օրերին, միշտ անձրևաշատ տարիներին միշտ հերևումը լինում է։ Երևակայի 30-40 ընտանիք բնակարան, եթե ոչ ավել, ջուրը լցրել է, որոշակի վնասներ է տվել հիմնականում ցանկատարածություններին, տներ կան, որ ջուրը լցվել է ամբողջությամբ։ Հիմա միանգամից արձագանքել ենք, տեղագեն պահել և մարզպետարան, և արտակարգ իրավիճակներ, տրակտորները հենց հիմա աշխատում են, փորձում են դեր դեմ առնել, բայց չեմ կարծում, որ որոշակի լավ էֆեկտ ունենանք այս առումով։
Kaçı? Ha. Ban vedro mi pampir öyle de şalan gibi çulles mi peçe çıkarsın. Vedro mu? Ara vedro mi tabii? Vedro dedi hanım için vedro mu? Mersit kalkaz vedro çurin hanım. Açıyor ki mi? Böyle bir şey geldi. Açıyor ki. Thank you.
Thank you.
Thank you.